Žanom šatoran znova tog toga ja je sor kičkan na besmortike. Ještě ješ nasa džanu i lavan džanu čum. Haskat se nele stali svoč, te maju čo se? Bolo rovin. Mi je sovem vodce zinč forbanel haskat se. Inče je racar holicet? Ինքը իմ հայրը չի, ու դուք դա շատ լավ գիտեք։ Չոգևորվես ինձ հետ խոսելիս, ու չափերդ ճանցնես։ Կարող եմ ձեզ մի բան խնդրել։ Հա, ինձ երբ խնդրում են, ես չեմ կարողանում մերժել։ Դուք իմ իսկական ընտանիքին ճանաչել եք, չէ՞։ Լավ մարդ էր Սարգսյանց։ Դեզ իհարկե չեմ սպասում հիմա, որ դուք ձեր եղբորը կգցեք։ Բայց դուք արդար մարդ եք ու հաստատ ճշմարտությունը կասեք։ Ինչ կապ ունի ձեր եղբայրը իմ ընտանիքի ոչնչացման հետ։ Անկեղծ ասած չգիտեմ էլ, թե ինչ գոհացնող պատասխան տամ քեզ։ Ինձ մենակ ճիշտ է կգոհացնի։ Կարող է ճիշտ ասել, եթե ինքը ճշտի մեջ թաթախված է։ Ուսեմ ավելին, ինքը շատ ասիրում իր անունը մաքուր պահել։